Հիմջի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է և ես Կարինե Կեպենյանս Լոս Անջելեսի տաղավարից կներկայացնեմ օրվա կարևորագույն իրադարձությունները։ Օրվա կարևորագույն լուրերը նախամարոտ։ Դոնալդ Թրամփը կարծում է, որ Ամերիկան դարձել է Մեքսիկայի աղբանոցը։ Օբաման խոսել է իսլամիստների դեմ պայքարի մասին։ Լոս Անջելեսում երաշտը շարունակում է մոլեգնել։ Նստացույցը շարունակվում է ազատության հրապարակում։ Երևանում կատարված սպանությունը բացահայտվեց։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու գործարար Դոնալդ Թրամփը, որը Մեքսիկացի ներգաղթյալների մասին արած իր հայտարարությունների պատճառով հայտնվել էր սկանդալի կենտրոնում, նորից է անդրադարձել այդ թեմային, նշելով, որ Ամերիկան հարևան երկրի հանցագործների համար աղբանոցի է վերածվել։ Թրամփն հաստատել է, որ չի պատրաստվում հրաժարվել իր նախորդ հայտարարությունից։ Նրա խոսքով Մեքսիկայի կառավարությունը հարկադրում է առավել ոչ ցանկալի անձանց տեղափոխել նահանգներ։ Շատ դեպքերում դրանք հանցագործներ են, թմրավաճառներ և բռնաբարողներ, ընդգծել է Թրամփը։ Նրա կարծիքով Ամերիկան դարձել է Մեքսիկայի աղբանոցը։ Միաժամանակ Թրամփն ընդգծել է, որ Մեքսիկայից գալիս են նաև հիանալի մարդիկ, որոնք պետք են նահանգներին։ Նյու Յորքի իշխանություններն համաձայնել են Occupy Wall Street շարժման 6 մասնակիցների $330,000 վճարել, ցանկանալով կարգավորել անհամաչափ ուժի կիրառմամբ և քաղաքի ոստիկանության կողմից վնասվածքներ հասցնելու մասին նրանց հայցերը։ Այդ մասին հայտնել է փաստաբան Մարկ Թեյլորը, ով ներկայացնում է ցուցարարների շահերը։ «Մենք կարծում ենք, որ դա լավ փոխհատուցում է այն վնասվածքների համար, որոնք հասցվել են իմ հաճախորդներին», ասել է նա։ Թեյլորի խոսքով իր պաշտպանյալներից յուրաքանչյուրը կստանա $50,000-ից $60,000 չափով գումար։ Նյու Յորքի արդարադատության բաժնի ներկայացուցիչ Նիկոլաս Պալուչին իր հերթին ընդգծել է, որ այդ գործը կարգավորելը բխել է քաղաքի շահերից։ Ինչպես նշել են հայցը ներկայացրած ակտիվիստները, ոստիկանության աշխատակիցներից մեկը ցուցարարների խումբը հետ պահելու փորձի ժամանակ ուժ է կիրառել և նրանց աչքերի մեջ արցունքաբեր գազ ցանել։ Այդ միջադեպը նկարահանել է ցուցարարներից մեկը և հետագայում տեղադրել համացանցում։ Հարավային Քերոլայնա նահանգի սենատը 37 ձայնով ընդդեմ 3-ի քվեարկել է նահանգի մայրաքաղաք Կոլումբիայի օրենսդիր ժողովի շենքից ստրկատիրական նահանգների դրոշը հանելու օգտին։ Միացյալ Նահանգների համադաշնային նահանգների դրոշը, որը շատ ամերիկացիների համար ստրկատիրության խորհրդանիշ է, հունիսին հայտնվեց հակասությունների կենտրոնում։ Չարլստոն քաղաքի եկեղեցում ռասիստական հողի վրա զանգվածային սպանության պատճառով սպանությունը կատարել էր սպիտակամորտ ամերիկացի Դիլան Ռոֆը։ Ըստ սենատի որոշման դրոշը թանգարան կտեղափոխվի։ Օրինագիծը պետք է սենատի կողմից ընդունվի վերջին ընթերցմամբ, այն պետք է քննարկվի նաև նահանգի ներկայացուցիչների պալատում։ Օբաման խոսել է իսլամիստների դեմ պայքարի մասին, մանրամասները դիտենք տեսանյութում։ This will not be quick. This is a long-term campaign. ISIL is opportunistic and it is nimble. Իսլամական պետության գաղափարախոսությունը իրենից ներկայացնում է լուրջ սպառնալիք ոչ միայն Իրաքի և Սիրիայի, այլև ամբողջ աշխարհի համար։ Այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման։ Վերջինս խորհրդակցություն է անցկացրել իսլամիստների դեմ պայքարի հարցերով, ապա հանդիպել լրագրողներին։ «Չնայած մենք քննարկում ենք Իրաքը և Սիրիան, իսլամական պետությունը և նրա գաղափարախոսությունը իրենցից սպառնալիք են ներկայացնում նաև այս տարածաշրջանի սահմաններից դուրս», ասել է Օբաման ելույթ ունենալով Պենտագոնում։ Նրա խոսքով վերջին շաբաթների ընթացքում մենք ականատես է եղանք Թունիսում, Քուվեյթում և Եգիպտոսի Սինայի թերակղզում մահաբեր հարձակումների։ Նախագահը նշել է նաև խմբավորման աճող ներկայությունը Լիբիայում և փորձերը իր հենարաններն ունենալու Հյուսիսային Աֆրիկայում, Մերձավոր Արևելքում, Կովկասում և Հարավարևելյան Ասիայում։ «Երբ անհրաժեշտ լինի կանխարգելել մեր երկրի դեմ հարձակումները, մենք ահաբեկիչների դեմ կձեռնարկենք ուղիղ քայլեր», ասել է Օբաման։ Նախագահի խոսքերով անհրաժեշտ է Սիրիայում ստեղծել նոր կառավարություն, որը կպայքարի իսլամական պետության դեմ և որի կազմում չի լինի Բաշար Ալ-Ասադը։ Օբաման նաև ասել է, որ թեև միջազգային կոալիցիայի գործողությունների արդյունքում իսլամական պետությունը զգալի թուլացել է, այդուհանդերձ Միացյալ Նահանգները չի պատրաստվում զորքեր ուղարկել այդ շրջան։ Ըստ Օբամայի, իսլամական պետության դեմ պայքարը կարող է տարիներ տևել։
Իսլամական պետությունը արմատախիլ անելը ժամանակ կխլի, ասել է նահանգների նախագահը։ Սանտա Բարբրա քաղաքում 77 տարեկանում մահացել է պրոդյուսեր Ջերի Վայնստրաբը։ Մահվան պատճառը դարձել սրտի կաթվածը։ Պրոդյուսերն աշխատել է Ocean's 11, Nashville եւ Isle ֆիլմերի վրա։ Կինոարտադրությունից բացի նա համագործակցել է ամերիկյան էստրադայի այնպիսի հայտնի աստղերի հետ, ինչպիսիք են Elvis Presley-ն եւ Frank Sinatra-ն։ Ջերի Վայնստրաբը ծնվել է 1937 թվականին Նյու Յորքում։ 1985 թվականին նա գլխավորել է United Artists կինոստուդիան։ 5 ամիս անց նա ստիպված է եղել լքել ընկերությունը ղեկավարությունում կոնֆլիկտի պատճառով։ Վայնստրաբն ակտիվ հանրապետական էր եւ աջակցում էր Ջորջ Բուշ կրտսերի թեկնածությունը։ Մեն նահանգում սելֆի նկարահանելիս մահացու ելքով դեպք է գրանցվել նախկին Disney World-ի դերասան 22-ամյա Devon Staples-ը, որոշել է անկախության օրվա առիթով հայրենասիրական սելֆի անել։ Նա գլխին հրավառության նյութերով մի արկ կղեդրել եւ վառել։ Պայթունի արդյունքում երիտասարդի գանգը մասնատվել է։ Զոհվածի եղբայրը Քոդին տեղական ռադվամիջոցներին պատմել է, որ շտաբօգնություն կանչելու իմաստ այլևս չկար, քանի որ Դեվենը տեղում մահացել է։ Ընկերները նրան համոզել են չանել այդ քայլը, սակայն Staples-ը խմած է եղել եւ պնդել է իր մտադրությունը։ Նշենք, որ սա Մեյնում մահվան առաջին դեպքն է հրավառությունից, երբ այն 2012 թվականին օրինականացվեց նահանգում։ Փլուզում Վաշինգտոն նահանգում։ Մեկ մարդ զոհվել է, եւս 3-ը տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել Վաշինգտոն նահանգում, Գրանիթ Ֆոլզից ոչ հեռու գտնվող ազգային արգելոցում Սառցե Քարանձավի մուտքի հատվածի փլուզման հետևանքով։ Զբոսաշրջիկներն այցելել են 4 խոշոր Սառցե Քարանձավները, երբ տեղի ունեցել փլուզումը։ Baker Snoqualmie լերը, որտեղ գտնվում են այդ քարանձավները, տեղակայված է Սիատլից 100 մղոն դեպի հյուսիս-արևելք։ Տուժածները կարողացել են զանգահարել փրկարար ծառայություն փլուզումից միայն 45 րոպե անց։ Վիրավորները, ըստ բժիշկների, ստացել են ոտքերի եւ գլխի վնասվածքներ, բոլորն էլ բավական լուրջ։ Մի տղամարդ տեղում մահացել է, իսկ 25-ամյա երիտասարդը ծայրահեղ ցանր վիճակում է։ Եվս 2 անձանց 35-ամյա մի տղամարդու եւ կնոջ վիճակը այժմ կայուն է։ Բժիշկները նշել են, որ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Սառցե անձավների վերաբերյալ իշխանությունները բազմիցս նախազգուշացրել են, որ դրանք վտանգավոր են, քանի որ առաջացել են ձյան հալոցքի եւ սառցակալման եղանակով եւ միշտ էլ կարող են փլուզվել, վտանգելով մարդկանց։ Երկու դեռահաս ճանապարհորդները, որոնք անհետացել էին Angeles ազգային արգելոցի տարածքում, հայտնաբերվել են ողջ եւ առողջ։ Շերիֆի Գրասենյակի փոխանցմամբ դեռահասներից մեկի հայրը նրանց ետևից գնացել է Devil's Canyon եւ հայտնաբերել նրանց։ Գիշերը ժամը 5:30-ին փրկարարների թիմն հասել է եւ դուրս է բերել նրանց ուղաթիռով։ 17-ամյա Juan Carlos-ը եւ Max Clark-ը անհետ կորել էին 3 երեկոյան, ինչից հետո ոստիկանությունը որոնողական աշխատանքներ էր սկսել։ Կամպտնում 3 ուշ երեկոյան հնչած կրակոցների հետևանքով վիրավորվել են 9-ամյա մի աղջիկ և 2 չափահաս տղամարդիկ։ Վերջիններս վիրավորվել են ժամը 8-ի սահմաններում South Central Avenue-ի մերձակայքում, իսկ աղջիկը այլ հրաձգության ժամանակ South Hilford Avenue-ում։ Ականատեսների վկայությամբ տուժածները մտնում էին ձկան խանութ, երբ նրանց վրա կրակահերթ են արձակել։ Վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց։ Աղջկա վիճակը բավարար է, իսկ տղամարդկանց առողջական վիճակի մասին դեռ տեղեկություններ չկան։ Los Angeles County Sheriff-ի գրասենյակից հայտնել են, թե դեռ կասկածյալներ չկան այս գործով։ Դատավորը մերժել է կարճել քրեական հետապնդումը rap producer Marian Shug Knight-ի դեմ։ Los Angeles-ի գերագույն դատարանի դատավոր Stephen Marcus-ը մերժել է Knight-ի փաստաբանների բողոքը։ Պաշտպաններն հայտնել էին, թե գործով առանցքային վկան հրաժարվել է իր ցուցմունքներից, նշել, թե չի հիշում, թե ով է հարձակվել իրենց վրա Knight-ի փաստաբան Thomas Mazoran Clay Bonslon-ի վերջին ցուցմունքի վրա բողոք էր բերել դատարան։ Դատավոր Մարկսը նշել է, թե որևէ փաստ չի ներկայացվել, որ Knight-ը հունվարին չի մասնակցել մահացու երկով վեճին։ Շուգ Knight-ը մնալու է ազատազրկման մեջ $10 միլիոն գրավի
դիմաց։ Լոս Անջելեսում երաշտը շարնակում է մոլեգնել։ Լոս Անջելեսի այգիներում, պուրակներում և փողոցներում կտրում են ծառերը։ Քաղաքի կանաչ ծածկույթը տարապում է երաշտից և աչքի առաջ ոչնչանում։ Միայն անցյալ տարի քաղաքում չորացել են 14,000 ծառեր։ Տեղական իշխանություններն ասում են, բույսերը ջրելու համար ջուրը բավարար չէ։ Այս աղետալի իրավիճակը Կալիֆորնիայի պատմության ընթացքում ամենաուժգին երաշտի հետևանքն է, որն արդեն տևում է 4-րդ տարին։ Վերջերս մեր նահանգում ջրային պաշարների օգտագործման սահմանափակումներ են մտցրել։ Միևնույն ժամանակ կենսաբաններն անհանգստացած են Հոլիվուդի շրջանում ծառերի կտրմամբ։ Կալիֆորնիայի համասանից կենսաբան Քրիստեն Ֆիշերն ասում է, եթե մենք կտրենք այդ ծառերը և դրանց փոխարեն ոչինչ չտնկենք, դա լոկալ տաքացման արդյունք կտա։ Դա նաև կկրճատի վայրի կենդանիների, չվող թռչունների կամ այլ կենդանիների կեցության տարածքը։ Քաղաքային իշխանություններն ասում են, թե կտրում են ծառերը, քանի որ դրանք վտանգ են ներկայացնում մարդկանց համար։ Չորացած ճյուղերը կարող են կոտրվել ուժգին քամուց, կարող է անգամ ամբողջական ծառ տապալվել։ Պաշտոնյաները խոստանում են, որ նոր ծառեր կտնկեն, հենց երաշտն ավարտվի։ Անցած տարի տեղումների պակասը հանգեցրել է 12.5 միլիոն ծառերի ոչնչացման ամբողջ նահանգում, նման տվյալներ ներկայացրել է անտառների ծառայությունը։ Այժմ գովաս մեր եթերում։ Պապքին Շամիր Անգոլան, պրոֆեսիոնալ փաստաբանների թիմ, որն իր 45 տարիների գործունեության ընթացքում վարել է հազարավոր գործեր։ Նրանք օգնել և շարնակում են օգնել Կալիֆորնիայի հայ համայնքին գաղթականական ամենադժվարին խնդիրների լուծումը գտնելու հարցում։ 2014 թվականի նոյեմբերի 20-ին նախագահ Օբամայի հայտարարած գաղթականության վերաբերյալ նորորենքը խափանված է։ Ժամանակն է Միացյալ Նահանգներում ձեր կեցությունը օրինականացնելու համար լուրջ ուղիներ փնտրելու և գտնելու։ Զանգահարեք այս փաստաբաններին ձեր էկրաններին հայտնված հեռախոսահամարով և նրանք ճիշտ ուղի ցույց կտան։ Անվճար խորհրդակցություն և բարձրակարգ սպասարկում։ Ուշադրություն, armenianbd.com բիզնես կենտրոնը մեծ ուրախությամբ ներկայացնում է նոր բաժին մեր սիրելի հայերի համար։ foodonarmenianbd.com կայքեջը կօգնի ձեզ լուծել բազմաթիվ հարցեր ու խնդիրներ։ foodonarmenianbd.com ինտերնետային կայքում ընտրեք ձեզ անհրաժեշտ սնունդը՝ մթերք, կաթնամթերք կամ պատրաստի ճաշատեսակներ, հայկական խորովածից մինչև օրգանիկ աղցաններ։ Այնուհետև զանգահարեք 818-551-1234 և մենք սիրով կարակենք այն։ Մի վատնեք ձեր ժամանակը խցանումների մեջ կամ խանութների հերթերում։ foodonarmenianbd.com Ձեր ընտանիքի ցանկալի բարեկամ, յուրաքանչյուր ամսվա զեղչերը կգտնեք Armenian Tertu. Welcome to Cars 911, where we are getting ready for our 2015 specials. Stop by to learn about our new Easy Financing program, which provides a wide range of lenders to help ease your financing process. Whether you have good credit or bad credit, Cars 911 is ready to serve all your needs. Don't hesitate, your job is your credit. Stop by at Cars 911 or check us out online at www.cars911.com. With over 350 late model pre-owned vehicles in stock, you're guaranteed to find the right car for you. We never say no to anyone. Cars 911, a place where you could walk in and drive out with your dream car. Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները. ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։